Gyanke Adjamanak, Stambuli meç ev Osmanyan Jamanage, Hayrun Gyanke şad harust ev aktiv Gyank mener ev ason pasteren. Հայտնի հայ մարզիկ և լուսանկարիչ Ստամբուլահայ Գրիգոր Ճոլոլյանի որդին է Պարիզ Ճոլոլյանը։ Ֆրանսիայից Գյումրի է եկել հոր արխիվային բացառիկ լուսանկարների ցուցադրությանը մասնակցելու համար։ Ստամբուլից Ֆրանսիա բերված հայկական սպորտի ու մարմնակրթության պատմությունը ներկայացնող լուսանկարների արխիվը Պարիզը գտել է միայն հոր մայից հետո։ Գնոշս հետ դեսանք, որ այդ արխիվները շատ արժեք ունեին և մեզի համար Ասկային բարդականություն մնե, որ պետք է նախ և առաջ պաշտպանել, պետք է ցուցադրել և պետք է փոխանցել։ Վազորդ և ատլետ Գրիգոր Ճոլոլյանը Արևմտյան Հայաստանում լուսանկարներով տարածել ու վավերացրել է հայկական սպորտը։ Նրա արխիվում են պահպանված հայկական առաջին ֆուտբոլային թիմերի մրցաշարերի մասնակցության լուսանկարները։ Իդեպ առաջին ֆուտբոլային գնդակը Վահան Չերազը բերեց Լոնդոնից և առաջին ֆուտբոլային խաղերը հայկական թիմերի մեջ 1945 թվականին արձանագրում, քանի որ արգելված էր Սուլտան Համիդի ժամանակ, նրանք գաղտնեին խաղում։ Հավելում է, Արևմտյան Հայաստանում հայկական սպորտն ավելի էր զարգացած, քան Արևելյան Հայաստանում։ Միայն 1918-ից 20-ական թվականներից մարզական ու սկաուտական կյանք արևմտյան մի քանի նվիրյալների միջոցով տարածվեց ներկայիս Հայաստանում։ Սպորտաձևերից ամենատարածվածը ֆուտբոլն էր։ Տեսնում ենք մարզիկներին, ովքեր տարբեր որպանոցներում կատարել են աշխատանք, որպախնամ աշխատանք, և նրանց թվում տեսնում ենք նաև Գրիգոր Ճոլոլյանին։ Առաջին համահայկական օլիմպիական խաղերն անցկացվել են 1911-ին։ Գրիգոր Ճոլոլյանի արխիվում նաև դրանց անցկացման հայ մարզիկների հաղթանակների մասին պատմող փաստաթղթեր ու լուսանկարներ են։ Տեսնում եք Ինոնյու ստադիոնը, սա թուրքական երիտուրքերի ակումբն էր, հենց այստեղ կար մարզադաշտ, և սկաուտները և հայ մարմնամարզիկները այստեղ տողանցկով անցնում էին։ Հայկական սպորտի պատմության շարժընթացը վավերացնելուց բացի Գրիգոր Ճոլոլյանը Ֆրանսիայում արձանագրել է նաև հայկական համայնքի կյանքն ու կարևոր իրադարձությունները։ Պարիզ Ճոլոլյանը նաև պատմում է, որ հայրը Կոմիտաս վարդապետի հետ շփվել է անձնապես, երկել է նրա ղեկավարած երգչախմբում, փորձերից մեկի ժամանակ էլ մատիտով նկարել է Կոմիտասին։ Կոմիտասի գլուխը յետևից և ասիգա այսօր գտնվի Կոմիտասի տանկարանը։ Ճոլոլյանների ընտանիքը մտերմություն է ունեցել նաև հայտնի հայ հանճարների հետ՝ Վիլյամ Սարոյան, Անրի Վերնոյ, Շարլ Ազնավուր և մշակութային այլ գործիչներ։ Ավասիկ աս լուսանկարը, որ հայրիկս արավ 1928 թվականին, Շարլը 4 տարեկան էր և իր քույրը Այդան։ Ճոլոլյանների լուսանկարների բացառիկ արխիվն այսքանով չի սահմանափակվում։ Եզակի նմուշներից շատերը դեռ չեն ցուցադրվել, իսկ հայկական սպորտի ու մարմնակրթության պատմությանը վերաբերող վավերագիր որոշ նյութեր Ճոլոլյանները պատրաստ են նվիրել Չեմպիոնների քաղաք Գյումրիին, որտեղ բացվելու է սպորտի թանգարան։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։